Մի կողմից Հայաստանը մոտ 12 տարի ներգրավված է ՆԱՏՕ-ի գլխավորությամբ իրականացվող խաղաղապահ առաքելություններում, մյուս կողմից հապկ շրջանակում հայկական զինված ուժերը մասնակցում են զորավարժությունների, ուր կոչ է արվում հյուսիսատլանտյան դաշինքի խաղաղապահներին վայր դնել զենքն ու հանձնվել։ ՀԱՊԿ մամլո հաղորդագրության համաձայն օգոստոսի 16-ից 18-ը Ռուսաստանի Պսկովի ու Լենինգրադի մարզերում կայացան կազմակերպության արագ արձագանքման հավաքական ուժերի փոխգործակցություն 2016 անվամբ լայնամասշտաբ զորավարժությունները շուրջ 6000 զինծառայողով և 1000 միավոր զինտեխնիկայով։ Ռուսաստանի արևմտյան ռազմական շրջանի հրամանատար գեներալ գնդապետ Անդրեյ Կարատապոլովի գլխավորությամբ կայացած զորավարժություններին մասնակցում էր նաև Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումը։ Ըստ սցենարի արևմտյան ռազմական դաշինքի զորամիավորումները խաղաղապահ առաքելության անվան տակ և առանց ՄԱԿ-ի հավանության ներխուժում են ՀԱՊԿ անդամ երկիր, ՀԱՊԿ արագ արձագանքման ուժերը անցնում են հակաարձակման և ջախջախում պայմանական հակառակորդին։ Ռուսաստանյան ՌԻԱ Նովոստի լրատվական գործակալությունը հրապարակել է զորավարժությունների ժամանակ բարձրախոսների միջոցով հնչած կոչը, որը մի քանի լեզուներով, ռուսերենով, անգլերենով, գերմաներենով և լեհերենով ուղղվել է ՆԱՏՕ-ի զինվորներին։ Գործակալությունը ընդգծում է, կոչը հնչում էր կանացի ձայնով. ՆԱՏՕ-ի զինվորներ ձեզ խաբում են, դուք խաղաղապահներ չեք, վայր դրեք զենքը, դուք կռվում եք օտար հողում, ձեր ուխտադրուժ հարձակմամբ խախտել եք խաղաղ երկրի անդորը, չեք խուսափի այն ժողովրդի արդար պատժից ու ցասումից, որը դեռ ոչ մի պատերազմում չի պարտվել, դեն նետեք զենքերը, դադարեք լինել խամաճիկներ ձեր առաջնորդների ձեռքին։ Ազատությունը դիմեց ՀԱՊԿ մամլո քարտուղար Վլադիմիր Զայնետդինովին։ Արդյոք կազմակերպությունը ՆԱՏՕ-ն դիտարկում է որպես հակառակորդ և ինչ է նշանակում նման կոչը, Զայնետդինովը հրաժարվեց մեկնաբանել։ Հայաստանի պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանը ևս չցանկացավ մեկնաբանել տեղի ունեցածը։ Միջդեռ Հայաստան ՆԱՏՕ համագործակցությունը շուրջ 40 տարի պատմություն ունի, սկսվել է դեռ 1992 թվականից։ 2004-ից Հայաստանի զինված ուժերը միացել են Կոսովոյում ՆԱՏՕ-ի խաղաղապահ առաքելությանը, իսկ 2010-ից հայ խաղաղապահները ներգրաված են ՆԱՏՕ-ի գլխավորությամբ Աֆղանստանում իրականացվող առաքելությանը։ Անցած տարվա սեպտեմբերին Նյու Յորքում մասնակցելով ՄԱԿ-ի խաղաղապահության նվիրված գագաթնաժողովին նախագահ Սերժ Սարգսյանն անգամ հայտարարեց, Աֆղանստանում հայկական ուժերը կմնան այնքան, որքան անհրաժեշտ է։ 2010 թվականից մեր մասնակցությունը բերեցինք Աֆղանստանում անվտանգության աջակցման միջազգային ուժերին։ 2015-ից սկսած այդ երկրում մասնակցում ենք վճռական աջակցություն առաքելությանը և, ինչպես բազմից հայտարարել ենք, մեր միջազգային գործընկերների հետ մնալու ենք այնքան, որքան անհրաժեշտ է։ Նույն ելույթում Սերժ Սարգսյանը հատուկ շնորհակալություն հայտնեց ՆԱՏՕ-ին Հայաստանի խաղաղապահ կարողությունների ստեղծման և զարգացման գործում ունեցած դերի համար։ Հայաստանի խաղաղապահ կարողությունների ստեղծման և զարգացման պարագայում առանցքային է եղել Ամերիկայի Միացյալ Նահանգների, Հունաստանի, Գերմանիայի, ինչպես նաև ՆԱՏՕ-ի կառույցների և մյուս անդամ պետությունների դերակատարությունը, ինչի համար հատուկ շնորհակալություն եմ հայտնում։ Ազգային ժողովի պատգամավոր Հայկական Ատլանտյան ասոցիացիայի հիմնադիր Թևան Պողոսյանը հիշեցրեց, Հայաստանը միակ երկիրն է, որ լինելով ՀԱՊԿ անդամ մասնակցում են ՆԱՏՕ-ի խաղաղապահ երկու առաքելություններին։ Ռուսաստանը այսօր ունի արճակատում ՆԱՏՕ-ի հետ, բայց Հայաստանը պետք է կարողանա իր շահերով առաջնորդվել և ոչ թե փորձի հետևել ռուսական որևէ խաղերին։ Եվ այսօրվա դրությամբ էլ Հայաստանը շարունակում է իր համագործակցությունը ՆԱՏՕ-ի հետ, ինչը որ շատ ողջունել է։